Իմի վերելով եւ նշելով վերջին սխալը, որից պետք է խուսափել այն է, որ ունենակ ողջամիտ ակնկալիքներ։ Կրիպտոարժույթը կախարդանք չէ։ Այն ձեզ չի հարստացնի մեկ գիշերվա ընթացքում, ինչպես եւ չեն հարստացնի նավթի տակար կամ ոսկու ձուլացո գնելը։ Եթե կրիպտոաշխարհ մտնեք անհիմ սպասելիքներով, ավելի հավանական է, որ կգործեք սխալները, որոնք այսօր քնարկեցինք։ Եթե փնտրում եք չափից շատ եկամուտներ, մեծացնում եք նաև ռիսկը եւ հավանականությունը, որ կգործեք սխալ, որի համար կզղճակ հետագայում։ Երբ մնացյալ ամեն ինչը շփոթեցնում է, հիշեք, որ կրիպտոարժույթը ազատության մասին է։ Այն մասին է, որ կարիք չկա թույլտվություն հարցնել ձեր գումարն օգտագործելու կամ մեկին տալու համար։ Այն ֆինանսական անկախության մասին է, այն արագ հարստանալու սխեմա չէ։ Իրականում ոչ մի խոստում չկա, որ այն ձեզ կհարստացնի։ Ոչինչ մի բարձրացրեք եւ կվայելեք ձեր նոր գտած ազատությունը։ Մենք հուսով ենք, որ դուք լուրջ կվերաբերվեք այս նախազգուշացումներին, երբ մտնեք կրիպտոաշխարհ եւ ի վիճակի կլինեք խուսափել այս սխալներից։